Ազգային վիճակագրական ծառայությունը հունվարի 25-ին հրապարակեց 2015 թվականի նախնական հիմնական մակրոտնտեսական ցուցանիշները։ Ըստ դրանց 2015 թվականին տնտեսական ակտիվության ցուցանիշը նախորդ տարվա համեմատ աճել է 3.1%-ով։ Տնտեսական ակտիվության ցուցանիշի վրա ազդել է գյուղատնտեսության, արդյունաբերության, շինարարության ու ծառայությունների ոլորտներում գրանցված աճը։ Տնտեսական մեկնաբան Հայկ Գևորգյանն ասում է, որ տնտեսական ակտիվության աճը չպետք է շփոթել տնտեսական աճի հետ, բայց շատ հաճախ դրանք իրար մոտ են ու կարելի է կանխատեսել, որ 2015 թվականի համար կարձանագրվի 3.1-ից 3.3% տնտեսական աճ։ Այստեղ հարցը այն է, հավատում ենք այդ ցուցանիշին, թե ոչ, ես անձամբ չեմ հավատում, կարող եմ ապացուցել ինչու, որովհետև օրինակի համար այդ աճի վրա ազդել է, ասենք, կաթի արտադրությունը, օրինակ, կաթի արտադրության ծավալները։ Մեկ շնչին հասնող կաթի արտադրության ծավալներով Հայաստանը շատ մոտ է արդեն հասել Միացյալ Նահանգներին, որտեղ արտադրվում է ամենաշատ կաթը աշխարհում, հա, մեկ շնչի հաշվով, բայց Միացյալ Նահանգները կաթնամթերք արտահանող ամենամեծ արտահանումներ ունեցող երկիրն են, իսկ Հայաստանը կաթնամթերքներ ներմուծող երկիր է։ Այսինքն այստեղ կա ակնհայտորեն հավելագրումներ, որոնք բացառելու դեպքում ես չգիտեմ ինչ արդյունք կստացվի։ 2015 թվականին Հայաստանի պետական բյուջեի հարկային եկամուտները 7%-ով, այսինքն 75 միլիարդ դրամ կամ մոտ 400 միլիոն դոլարով թերակատարվել են։ Գևորգյանն ասում է, որ 7%-ով հարկերի հավաքագրման նվազումն ու տնտեսական ակտիվության աճ տեսականորեն հնարավոր է։ Կառավարության ներկայացուցիչները դա բացատրում են նրանով, որ տնտեսական ակտիվության աճը հնարավոր է դարձել հարկային դաշտից դուրս գտնվող բիզնեսի, այսինքն տնտեսության հաշվին։ Տնտեսական մեկնաբանը նշում է, աճ 2015-ին ըստ ազգային վիճակագրական ծառայության գրանցվել է ծառայությունների ոլորտում, այստեղ աճը գրանցվել 2.7%-ով։ Այստեղ խոսքը առաջին հերթին կազինոներն են։ Եթե որևէ մեկը կասի, որ շատ լավ է, որ Հայաստանում կազինո գնացողների թիվը շատացել է ու դա ազդել է տնտեսության վրա, ու դա շատ լավ է, շնորհավորում եմ իրեն։ Պետական եկամուտների կոմիտեն օրերս հրապարակել է 2015 թվականի 1000 խոշոր հարկատունների ու նրանց վճարած հարկերի ցանկը։ Ցանկից երևում է, որ մի շարք խոշոր ձեռնարկություններ նվազեցրել են իրենց վճարած հարկերը։ Տնտեսական մեկնաբանը այստեղ խոշոր հանելուկ է տեսնում։ Անցած տարի մասնավորապես ներգրողների, հա, առաջին հերթին մոնոպոլ իրավունք ձեռք բերած մոնոպոլիստների կողմից ներգրված ապրանքները արտաքին շուկայում էժանացել էին, իսկ ներքին շուկայում դրանց գները չի փոխվել, այդ նշանակում դրանց եկամուտները շեշտակի աճել են, բայց նրանց կողմից վճարված հարկերը պակասել են։ Դա, կարծում եմ, այսպես կարելի է ժպիտով ասել, որ դա հանելուկ է։ 1000 խոշոր հարկատուններն այս տարի վճարել են 656.5 միլիարդ դրամ, նախորդ տարվա 700.5 միլիարդի փոխարեն։ Հարկերի առյուծի բաժինը մոտ 63%-ը, բաժինը հասել ամենախոշոր 100 հարկատուններին։